Haman hayutsan ne masu vur. Hadürtü miyanışanak Hayastan'a, hadürtü miyanışanak Haykakan'a, hadürtü indisunakan tavakanları paterazmi jamanak tevela. İre karı vatsunu yot zo. Tasnaves tavakanı paterazmi jamanak tevelenk in zo. Kısan tavakanı paterazmi jamanak tevelenk. Hayır kısana çors. Zo mekel 28 քաղաքացիական զո։ Այսինքն հադուրտը պահելու համար մենք այսքան զո ենք տվել։ Ու բոլորն էլ հայեր են եղել։ Հադուրտում թուրք չի եղել։ Սա ասում են, որ բոլորը իմանան։ Հիմա այսօրվա մեր կարգավիճակը, այսօր մենք 6000-ից ավել հադուրտեցիներ Հայաստանի Հանրապետությունով մեկ սփռված ենք։ Այսօր արդեն կարելի ասած մարդկանց տեղներ չգիտենք։ Մարդկանց տեղներ չգիտենք, չեն հետաքրքրում մեզանով ընդհանրապես, սոցիալական ծանր վիճակում ենք հայտնված, չգիտեմ, դե Արցախի Հանրապետությունում որոշում են կայացրել 736 այն որոշումն է, որը որ 40,000-ական դրամներ պետք է աջակցություն տրամադրեին հուլիս ամսից, հիմա հոկտեմբեր ամիսն է, հուլիս ամսվա գումարների մի մասը դեռ չեն տրամադրել, օգոստոս, սեպտեմբեր, օկտեմբեր ընդհանրապես բան չկա, խոսակցություն չկա։ Հարցը բարձրաձայնում ենք Ղարաբաղի Հանրապետության կառավարությունը ասում է գումար չկա։ Ընդդուք որտեղ եք գնացել մարդիկ վարձը վարձը։ Տարբեր տեղեր են, դե գիտեք, էլի չեն կարում արդեն լուծեն։ Այսօր պատկերացրեք, եթե Ռուսաստան Ուկրաինայի հետ պատերազմը չլինի, երևի այդ 6000-ից կեսը հաստատ դուրս եկած կլինեն Հայաստանից։ Այսպես վիճակն է։ Ամեն օր մեկից լսում ենք, որ տանգինն են թանկացել, տունն են ծախում, ես են անում, են անում, մարդիկ պարզապես չգիտեն ինչ անեն։ Արցախի Հանրապետությունում շինարարություն չի գնում, բոլոր կարգի շինարարությունները կանգնած են այս պահի դրությամբ, ու հիմնական պատճառն էլ էլի գումարների հետ է կապված, ասում են, որ չեն ֆինանսավորում։ Բայց բնակարանների մասին էլ խոսում, ասում էին, հերթագրում ենք մարդկանց հերթագրում են, այն ատարա համար հատուկ բնակարանային կոմիտե կա ստեղծված, մարդիկ չգիտեմ աշխատում են, ես են անում են անում, բայց եթե կանգնում են, ասում են, բան չկա, ֆինանս չկա, որ շինարարությունը շարունակեն, այդ տեսեք, սեպտեմբերի 2-ին չգիտեմ, տեղյակ չեք, դե են Աստխաշենի ենթաշրջանում դե բնակարանամուտ էր, չէ՞, տենց էին ներկայացրել համենայն դեպս, ասում են, որ բնակարանամուտ է, չգիտեմ, 97 բնակարան են շահագործման հանձնել, բայց տենց բան չի եղել ընդհանրապես։ Ամենայն պատասխանատվության ասում եմ, որ ընդեմ մարդ չի ապրում, ենքավոր շոու են արել, ենքավոր մի հատ բան են արել, ժերեբյովկա են արել, ու չգիտեմ, դեմ մարդ եղել, որ իրեն տանը տեղը տարել են ցույց տվել, ասել են, ես ակոտումս տեղա, հատե այդ վիճակն Ղարաբաղում։ Այսինքն, հասարակ մարդկանց մասին չեմ մտածում, դե բան կա, չէ, փոխհատուցումների, կորսված գույքի փոխհատուցումներ պետք է մարդկանց տրամադրեին, չկա, ձեն ձուն չկա ընդհանրապես, ասում են զոհվածներին ենք տալիս, ես ենք անում, մեն ենք անում, ասում ենք, խիճեք տրամադրում, ասում են գումար չկա, մի խոսքով բոլոր խնդիրները կապված է գումարի ըլնել չլնելու հետ, բայց մենք գիտենք, որ Հայաստանի կառավարությունը ամսական 12 միլիարդ դրամ գումար է տրամադրում Արցախի կառավարության, որպես այդ բոլոր կարիքները հոգան։ Հիմա չգիտեմ, ես անցած ակցիայի ժամանակ դիմել ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին, կառավարությանը, ասել ենք, վերահսկեք Արցախի Հանրապետության կառավարությանը, եթե չեն վերահսկում, ուրեմն չեն տրամադրում այդ գումարը։ Այդ գումարները չգիտեմ ինչ են լինում, ուրեմն չեն տրամադրում, ես ադարում, ես ասում եմ, որ չկա, եթե տրամադրում են, պետք է վերահսկեն, որ այդ գումարները հասնի շահառուներին, դե հիմա եթե ես ինչ ասում եմ, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ես չգիտեմ, էլի, էսա, վիճակը էսա, եթե տրամադրում են, պետք է հետևից գնան, եթե չեն գնում, չգիտեմ, դե ինչ են դարում, չգիտեմ, օրեկան մի բան ենք լսում, օրեկան լսում ենք, ասել Ղարաբաղցի մեկը մի հատ էս առա, մի հատ էն առա, մի հատ շինարարություն են անում, մի հատ չգիտեմ, մի հատ այգի են առնում, մի հատ էս են անում, են անում։
Այսինքն դա այն մարդիկ ովքեր որ հիմա Արցախում իշխանության են, իրենք են։ Մի անշանակ բաբա հոյես չէ, հոյես չէ։ Այսինքն գումարը այդտեղից գնում է այնտեղ, իսկ ես չգիտեմ, կարող է ես մի անգամ էլ եմ ասում, կարող է այստեղից չի գնում այնտեղ։ Եթե գնում է այնտեղ, ասես քանի ես ասում եմ, ես չենք առաջ։ Փո գնամ վերահսկեն։ Թողնամ վերահսկեն, եթե տեղը չգիտեմ, թողան ես ասեմ, ես դե բանում եմ ասել, կառավարությունում փոխվարչապետին էլ եմ ասել, ինչա կատարում դե, ինչ օրենքներ են մշակել, ինչեր են անում, չգիտեմ, այնա որոշում կա, 705 որոշումնա, որ բնականան պետք է առնեն, բան անեն, տրամադրեն փախստականներին, տեղահանվածներին, այսօրվա դրությամբ բնակա 83 բնակարան են առել։ Ասում ենք, այդ բնակարանը ումից եք առել, ի՞նչ միջոցներով եք առել, ի՞նչ գումարով եք ծախսել դրա վրա, ում եք տվել, չեն ասում, փակ են պահում ամեն ինչը, նույն ձևով այդ փոխհատուցումները, նույն ձևով կապված այդ փոխհատուցումները, ասում ենք, ում եք տալիս, ասում են, զոհվածներին եք տալիս, հիմա էլ բան են սովորել, մի տարի հետո պետնախարարը հիշելա, որ 90-ական թվականների զոհվածներին էլ պետք է տրամադրեն։ Հասկանում եք ու ասում են, որ պետքա բանա չտարանջատեք, մին տարի հետո ասում են, պետքա մենք չտարանջատեք 90-ականների զոհվածներին, մեկ էլ այս զոհվածներին, հա լավ եք անում, որ չեք տարանջատում, բա խի եք հիմա հիշել 90-ականների զոհվածներին, հիմա էլ է տա, հիմա էլ չգիտեմ, 5 տարի, 10 տարի էլ տես կգնա, կասեն տրամադրում ենք 90-ականների, բա են հասարակ մարդիկ, այն որ չգիտեմ, այսպես ասած ողջ եմ մնացել, հոգարակը չեն ընկել։ Հայաստան տեղա փողողներին դա հիմնականը առանձին շրջաններում այդ վերաբնակեցված մարդկանց է վերաբերում, այսինքն Քաշաթա, Շահումյան եւ այլն, այդ մոտավորապես 4000 ընտանիքի մասին է խոսքը գնում, որը որ ընդհանրապես դա Արցախի բանը կապ չունի դրա հետ, կառավարությունը կապ չունի, այդ խնդիրը վերցրած է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, վերջնական որոշում արդեն կայացված է, չգիտեմ, մեզ մոտ օրերից պետք է արդեն դրանք սկսեն, այդ գործընթացը պետք է սկսի, բայց թե ինչ բանում է, ինչ փուլում է, չեմ կարող ասել։ Ինչու հադրուտ այդ ցանկում չկա, ասեմ, ինչու հադրուտ այդ ցանկում չկա, ուզում են, այսինքն մենք առաջարկել ենք, որ մեր համար ստե համայնք սարքեն, ինչ որ մի տեղ, ինչ որ մի մարզում, թե կուր, այդ կառավարությանն ենք առաջարկել, մեր կառավարությանն ենք առաջարկել, որ մենք մեր համայնքով գնանք բնակվենք, թե կուր չգիտեմ, թե կուր դոմիկներ բերեն, դոնեն, թե կուր ինչ որ մի բան անեն, որ գնանք ապրենք, ասում է չէ, դուք պետք է վերադառնաք Արցախ, Ղարաբաղ։ Մենք էլ ասել ենք, հանձինս ես ասել եմ, որ իմ համար Արցախը դա Հադրութն է, ու ասել ենք, որ ենակա նոյեմբերի 9-ի պայմանավորվածություն այդ հայտարարության մեջ, որ 7-րդ կետի համաձայն պետք է փախստականները վերադառնան, տեղանվածները փախստականները պետք է վերադառնան իրենց բնակավայրեր, ինչու՞ չեք այդ գործընթացը դուք անում, ինչու՞ չեք մեզ տանում Հադրութ, չէ՞, այդ հայտարարության համաձայն պետք է մեզ վերադարձնեն Հադրութ, թող անեն էլի, թող անեն։ Բայց Հադրութը եթե հիմա Արցախի վերահսկողության տակ չի, Ադրբեջանի վերահսկողության տակ, դուք համաձայնվեք գնաք։ Հա, ես միանշանակ կհամաձայնեմ Ադրբեջանի վերահսկողության, այո, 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 իսկ մյուս Հադրութները կրկին ցանկանում, բայց կան, հա, միջազգային խաղարար ուժերի հովանու ներքով կգան էլի, դե հիմա եթե գործընթաց սկսեց, այդ ձևը պտի սկսի, բայց որ մեր իշխանությունները ասում են, արդեն մոռացել են, Հադրությանն ընդհանրապես չեն էլ ուզում տան, պարզ է, որ չեն էլ ուզում անել։ Օրինակ ռուս խաղապահներին կվստահեիք այդպիսին։ Ռուս խաղապահներին մի քիչ կասկածելի է ռուս խաղապահներին վստահելը, որովհետև գիտեք, ես վերջի գործընթացները ցույց են տալիս, որ թեպետ խի փարուխ է, խի հին թաղեր խցաբերտը մոռացել եք, որ 9 հոգին դե եկել են սպանել, 62 հոգու գերեվարել են, նրանից հետո միանշանակ փարուխ, միանշանակ այդ բանը, այդ սարը, միանշանակ այն տարբեր, չգիտեմ, այս վերջի դեպքերը արդեն դրամբոնի, այսինքն ռուս խաղապահները այսօր, այսպես ասած, այնքան էլ նորմալ չեն իրենց պարտականությունները կատարում։ Այս պայդրությամբ դուք իշխանությունից, Հայաստանի կամ Արցախի, ի՞նչ աջակցություն եք ստանում սոցիալականից։ Սոցիալական աջակցությունը, այդ ասում եմ, այդ ով որ բնակարան է կործրել, այսինքն բնակարանի վարձի համար շնչեն 40,000-ական դրամ գումարա բանարած,
736 այն որոշումը Արցախ հանրապետության կառավարության կողմից մշակած, բայց այդ գումարը հուլիս ամսվա համար են տրամադրել, այնել ոչ բոլորին։ Այնել ոչ բոլորն են կարացել այդ գումարներից օգտվել։ Այս պայմանությամբ օգոստոս-սեպտեմբեր ամսվա համար ոչ մի բան չենք ստացել։ Իսկ պատասխանն էլ այն է, որ այս պահին գումար չկա, զորով աշխատավարձերն են, դաժե աշխատավարձերն են, պետական բյուջետնիկների աշխատավարձերը ուշացրել են այս ամսվա։ Զորով աշխատավարձերն ենք բանանում, տեսնենք ոնց ենք անում, ինչ աշխատավարձերը տալուց հետո նոր 40,000-ները կսկսենք բացողել, այսինքն մոտավորապես մեր հաշվարկով կընկնի արդեն նոյեմբեր ամիս։ Իսկ Հայաստանի Հանրապետության կառավարությունից մեկ անգամ ևս պահանջում ենք, որ վերահսկեն Արցախի Հանրապետության կառավարությանը, անձինս Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ։ Այսքանը։